հանրապետական կուսակցությունը քվեաթերթիկում համարյոթն է։ Հայաստանի հանրապետական կուսակցությունը մայիսի 4-ին ժամը 18-ին բոլորին հրավիրում է հանրապետության հրապարակ մասնակցելու համերգային անմոռանալի երեկոյի, որը կուղեկցվի ձայնային եւ լուսային շփյեղ էֆեկտներով։ Երեկոյի ընթացքում բարձր տրամադրություն կապահովեն հայտնի եւ սիրված երկինչ երգչուհիները, ինչպես նաեւ Արման Հովանիսյանը եւ Թաթա Սիմոնյանը։ Եվ այսպես, սպասում ենք ձեզ մայիսի 4-ին, ժամը 18-ին, Հանրապետության հրապարակում։ Երևանը պետք է շողշողա եւ հպարտության առարկա լինի Երևանա բնակների եւ ողջ հայության համար, ինչպես նաեւ հիացնի ու հաճելիորեն զարմացնի մայրաքաղաքի հյուրերին։ Սրանք երազանքներ չեն, սրանք մեր աշխատանքային ծրագրերն են։ Մեր նախագահի, հանրապետության նախագահի ասածը լիովին հավատում եմ, որ գնալով կծաղկի, էլ ավելի կգեղեցկանա մեր սիրելի քաղաքը, եւ ինձ թվում է բոլոր մարդիկ, ովքեր հեռացել են, պետք է վերադառնան։ Հուսով եմ, սպասում եմ, հավատում եմ, հավատանք, որ փոխենք։ Տեսնում եք, արդեն ժողովրդը ժպտում է, այդ ժպիտը արդեն մեզ բավական է, առաջվա մռայլ դեմքերը չկա։ Կամաց-կամաց լավ ենք ապրելու, հույսով եմ եւ հավատում եմ, իրոք հավատում եմ, որ կփոխվի ամեն ինչ։ Մենք հավատում ենք, որ հանրապետական կուսակցության հետ ավելի լավ եւ բարեկարգ եւ Երևան եւ պետություն կունենանք։ Ժողովուրդը ամեն մեկս է պետք է մեր ավանդ ունենանք այդ գործում, ու ինչքան կանաչապատ, ինքան մաքուրոտ, ինքան ավելի բարեկարգ ու մեր համար ավելի լավ կյանք։ Հավատում ենք հանրապետականի հետ, մենք հույսեր կապում ենք, մեր Երևանը շատ գեղեցիկ է, մենք սպասում ենք, ավելի լավ բաներ ենք սպասում։ Բոլորս պետք է պայքարենք հանրապետական կուսակցության համար։ Ընտանիքով հավատում ենք եւ բոլորս ընտրել ենք հանրապետական կուսակցությունը։ Նախագահի նշած հարմարով այդ քաղաքը ավան վարչական շրջանում արդեն կարելի է ասել ստեղծված է։ Մենք հավատում ենք, որ առաջիկա ընտրություններում ժողովուրդը կգնահատի կատարված աշխատանքը եւ կընտրի հանրապետական կուսակցությունը։ Լավ արդյունք ունենալու գլխավոր պայմանը իմ համոզմամբ հավատն է գործի հաջողության նկատմամբ։ Այս սկզբունքով առաջնորդվելով մեր թիմը տարիներ առաջ մայրաքաղաքի ծայրամաս համագող ավանում հետևողական աշխատանքով լուծեց բազում հիմնախնդիրներ։ Նույն վստահությամբ ու հավատով քաղաքապետարանն այսօր իրականացնում է մի շարք ծրագրեր, որոնց արդյունքները տեսանելի կլինեն մոտ ապագայում։
Մեր առաջնային նպատակը մայրաքաղաքի բոլոր վարչական շրջանների համաչափ զարգացումն է, ինչը կփոխի քաղաքի միջավայրն ու առօրյան։ Ես հավատում եմ, որ քաղաքի նկատմամբ վերաբերմունքը փոխելով մենք կունենանք ավելի լավ Երևան։ Հավատանք ու փոխենք ի նպաստ Երևանի եւ Երևանցու։ Հավատքը։ Դերևս հենց այդ հավատքն է, որ ոչ միայն ապրում եմ այս երկրում, այլ կարճած եմ այս երկրից, կարճած եմ, որովհետեւ անվերապահորեն սիրում եմ, անսահման եմ սիրում։ Եվ այդ հավատքն է, որ ունենալով բազում առաջարկներ աշխատելու, մեր հանրապետությունից դուրս ապրելու, առհասարակ Հայաստանից դուրս, երբեք չեմ էլ մտածել այդ մասին։ Հավատն է, որ տղաներս ապրելու են կարգին երկրում, եւ որևէ ապելություն, որևէ զազրախոսություն, որևէ նեգատիվ ինձ երբեք չի կոտրում, որովհետեւ ես հավատում եմ, որ մենք կարողացել ենք։ Հավատանք, որ փոխենք։ Հավատանք, որ փոխենք։ Հավատանք, որ փոխենք։